sirede bajano knerin, bochchuin, bochchuin. Norit tuk ketnevumek anahiti hohanotsum. Norit im hohanotsum takuk michavai. Tersum tuk, marait uampot yeganak. Tepet arten. Garna yekrof amisnen gantzer, bayz mievnuinne. Մեր մոտ եղանակը չի ուզում, որ տաքացած լինի։ Այս մռայլ ու ցուրտ եղանակին ես էլ որոշեցի պատրաստել եղինջով ապուր։ Սկզբի համար պատրաստելու եմ սոխառած, որ դեպքում սոխը մի քիչ խոշոր եմ կտրտել, քանի որ ապուրում ես այդպես եմ նախընտրում, որ սոխը մի քիչ խոշոր է լինի։ Նախորոք արդեն մաքրել եմ և լվացել եմ եղինջս, եղինջը բավականին մաքրած լավ որակի եղինջա, ասեմ, որ քաղել եմ իմ բակից, արդեն հասունացել է օգտագործման ենթակայա, և ապուրի համար օգտագործելու եմ նաև կարտոֆիլ, որը ես մի քիչ շատ եմ օգտագործում, քանի որ սիրում եմ, որ ապուրը լինի խտոր, այսպես ասած։ Հիմա սոխառածս պատրաստեմ, սոխառածը պատրաստ լինելուց հետո արդեն ավելացնելու եմ իմ կտրտած կարտոֆիլը, կարտոֆիլը կտեսել եմ անես կուբիկներով, իհարկե մանրամասնում եմ ամեն մի մանրուկ, մտածելով սկսնակարծիքներին հաստատ օգնած կլինեմ։ Կարտոֆիլն արդեն ավելացնելուց հետո կացայի մեջ ավելացնում եմ ջուր, և քանի որ ես ջուրը ապուրը սիրում եմ խտոր, ջուրը շատ չեմ լցնելու, որպիսի ստանամ խիտ ապուր, այսպես ասած։ Հիմա սպասեմ, բերանը ծածկեմ, սպասեմ կարտոֆիլը եփվի, որից հետո նորից կշարունակենք։ Երբ արդեն տեսնում ենք, որ կարտոֆիլը եփվեց ու դեռ մի բան էլ այսպես մի քիչ էլ փլվեց, արդեն ավելացնում եմ իմ նախորոք լավ լվացված եղինջը։ Այսպես, արդեն եղինջի հետ եփելու ենք շատ քիչ, 2-3 րոպեի կարգի։ Սկզբի համար եղինջն այսպես բավականին շատ կթվա, բայց եփվելու ընթացքում ինքը կճլորվի, կթուլանա ու արդեն տեղը կգա, այսպես ասաց։ Ընթացքում կադրից դուրս ես ավելացրել եմ աղն ավելացրել եմ ըստ ճաշակի համեմունքներից, ոչ մի համեմունք չեմ ավելացրել։ Որոշակի ժամանակ անց, երբ արդեն եղինջն էլ եփվեց, մեր ապուրին ավելացնում ենք ջուր,
Այսպես ու խառնում գազօջախ ննջատում, բերանը ծածկում, թողնում 2 րոպե ու երբ անցավ որոշակի ժամանակ, ձուն արդեն մեջը պատրաստվեց իրատակության հաշվին, արդեն կարող ենք մատուցել ու հլնայեք դուկեսապուրի համ գեղեցկությանը, համ համեղությանը, չգիտեմ, մենք շատ ենք սիրում, այսօր ուտելու ենք մեր ապուրը, դե ինչ սիրելիներս, մեզ բարի ախորժակ, ձեզ բարի դիտում, մինչ համեղ հետաքրքիր հանդիպում։